Տեր, շնորհակալ ենք ինձ այս հրաշալի օրը, այս տոնական օրը, Տեր, մենք քո երեսն ենք ընտրում, ամեն բանից առավել քեզ ենք ուզում տեսնել, Տեր, երկերի մեջ քեզ ենք ուզում տեսնել, Տեր, երաժշտության մեջ քեզ ենք ուզում տեսնել, խոսքի մեջ քեզ ենք ուզում տեսնել, մեր հարաբերությունների մեջ քեզ ենք ուզում տեսնել, Քո հոգու հեղման կարիք ունենք մեր Աստված, օրհնյալ Աստված, փառավոր Աստված, այցելիր, այցելիր ոչ ամեն անգամվա պես, այցելիր յուրահատուկ կերպով, Քո կարիք ունենք, Քո կարիք ունենք, Քո կարիք ունենք Աստծո հոգի, խնդրում եմ օծես իմ եղբայրներին ու քույրերին, Օծես քո նոր յուղով, օծես քո շնորհքի հոգով, օծես քո հայտնության հոգով, Տեր, որ քեզանից առնեն ու մեզ փոխանցեն, օծիր, Տեր, օծված թող լինեն և ծառայեն քո ժողովրդին, փրկիչ Աստված, երկրպագում ենք քեզ, փրկիչ Աստված, պատվում ենք քեզ, Շնորհակալ ենք քո արած ամեն բարիքների համար, քո խաղաղությունն եմ խնդրում այս վայրում հիմա, Տեր, մեզանից ամեն մեկի սրտում սուրբ երկյուղ դիր, Տեր, քո ներկայության հանդեպ, քո առաջ տիեզերքի արարչի առաջ ենք, Քո ձեռքին ենք նայում, Տեր, բարի քարամես, Տեր, Հիսուս Քրիստոս, Քո ձեռքին ենք նայում, երկրպագում ենք քեզ, մեծանում ենք քեզ, Ալելույա, Հարգես Տեր, օրհնում ենք սուրբ անունդ Հայր Աստված, այս տոնական օրվա մեջ բարձրացնում ենք քեզ երկրպագություն և օրհնություն, դու արժանի ես, Տեր, մեր սրտից օրհնում ենք քեզ, Տեր, որ մենք կարողացանք հաղորդ ելնել հոր ավետիքին, Տեր Աստված, շնորհակալ ենք, այն սուրբ հոգուն, այն խոստացված սուրբ հոգուն, որով էլ ունենք կյանք, որով էլ ապրում ենք, Տեր, ամեն օր անցնելով փառքից դեպի փառք ու զորությունից զորություն, որ նմանվենք քեզ, Տեր, քո ժողովուրդը իր ձեռքերը բարձրացնում է դեպի քեզ որպես նշան, որ հանձնվում ենք քեզ, սուրբ հոգի մենք հանձնվում ենք քո ձեռքերի մեջ ու փառավորում սուրբ անունդ, պատվական ու մեծ անունդ մեր մեջ, Տեր, աղոթում եմ այս ամբողջ ընթացքի համար, Տեր Աստված, որ դու այն վերցնես քո ձեռքերի մեջ, Տեր, որ ամեն բան այս վայրի մեջ լինի հոգով, հոգուց և միայն քեզ համար ու քո պարքի համար, ես աղոթում եմ, որ նրանք, ովքեր քեզանում մկրտված չեն, այս ծառայության ընթացքում մկրտվեն քո սուրբ հոգու մեջ, աղոթում եմ բոլոր նրանց համար, ովքեր բերստին ծնված չեն, Տեր, որ նրանք այսօր այս ծառայության ընթացքում խնդրում են քեզ ոչ թե պատվիրում, այլ աղերսում են քեզ, որ դու այսօր վերստին ծնես դեպի կենդանի հույսը, Տեր Աստված, աղոթում եմ բոլոր նրանց համար, Տեր, ովքեր երկար ժամանակ չեն վայելել քո սրբությունն ու քո բարձրությունը, այսօր հպվեն քեզ, Տեր Աստված, այսօր խոնարհությամբ քեզանից ընդունեն, քո հոգուց ընդունեն նորոգություն, քո հոգուց ընդունեն սրբություն և կարողություն, կյանքը նորովի ապրելու և քո անունը փառավորելու, Տեր Աստված, թող այսօրը լինի այն յուրահատուկ օրը, Տեր, որ մենք ավելի կճանաչենք քեզ, որ մենք կճանաչենք քո սրբությունն ու քո կարողությունը մեր մեջ, Տեր Աստված, օրհնյալ լինես քո ժողովրդի ու Էջմիածինում գտնվող Էմանուել եկեղեցու մեջ, Տեր, թող ամենքը, Տեր, այս եկեղեցում քո սուրբ հոգուց լցված լինեն քո լույսը և քո աղը այս քաղաքի մեջ, Տեր Աստված, խնդրում եմ, Հայր, որ շնորհքովդ զորացնես ամեն մեկին քեզ ծառայելու ու քեզ համար ապրելու,
անունդ ենք փառավորում Տեր Հիսուս, քո Սուրբ Հոգու համար մեր մեջ Տեր, որով էլ կարողանում ենք աղաղակել Աբա Հայր, որով էլ կարողանում ենք մեր սրտից հավատքով քեզ Հայր կանչել Տեր Հիսուս, շնորհակալ ենք Հայր, Սուրբ Հոգի, հպվիր, Սուրբ Հոգի, թող այսօր անձրևները թեղեղվի այս վայրի մեջ Տեր, եւ մեր սրտերը պատրաստ լինեն ընծայահեղվելու քեզ Տեր, նվիրվելու քեզ ամբողջությամբ ու անմնացոր Տեր, ու երկրպագելու քեզ, որովհետև դու ես արժան առնելու ողջ փառքը, պատիվը մեծ արանքն ու օրհնությունը, շնորհակալ ենք քեզանից Հայր Աստված, թող քո անվան փառքը լեցնի այս վայրը, թող Տեր քո ժողովրդի գողություն ու երկրպագություն օգնեն այսօր քո սիրտը Տեր, շնորհակալ ենք քեզանից Հայր, անունդ փառավորում ու երկրպագում ենք, Սուրբ Հոգի, Սուրբ Հոգի, թափիր անձրևները քո Տեր, և թող քո ջրերի մեջ գնանք, և քո ջրերը միջև կծածկեն մեզ և կտանեն Տեր Աստված, շնորհակալ ենք քեզանից Հայր, Աշանիր ես, օրհնում ենք Տեր անունդ Սուրբ, պաշտում ենք քեզ, երկրպագում ենք քո անունին, լինի փառք Տեր, քո անվանը մեծ արանք Հայր մեր, շնորհակալ ենք Սուրբ Հոգի, շնորհակալ ենք Հայր, քո հիվը մանդով են, Yeah.
Jesus, turn back my soul.
Հոգին մեզ հետ է, ինչ որ մեկին ասա տիրոջ հոգին մեզ հետ է, չվախենաս, նա է կյանքը, նա է ճշմարտությունը և նա է ճանապարհը, օրհնյան լինի նրա սուրբ անունը, ամեն։ Yeah.
տասնում կարակ նստեք։ Ես խոսելու եմ զոհաբերություն։ Եվ ես սիրում եմ ամեն մի խոսք ունենա իր վերնագիրը։ Եվ այսօրվա իմ զոհաբերության խոսքն է վերնագիրն է, որ քո սերմը տեղափոխիր գերբնական դաշտ։ Շատ անգամ սատանան սենց բան անում, որ մենք բնական պաշտամունք ունենանք, բնական զոհաբերություն ունենանք, բնական բաների մեջ, բայց Աստված ուզում է, որ մենք այսօր գերբնական բան անենք։ Հովանու ավետարանի մեջ 12 գլխի 24 խոսքը ասում է. «Ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, եթե ցորենի հատիկը հողի մեջ չընկնի եւ չմեռնի, նա միայնակ կմնա, իսկ եթե մեռնի, շատ պտուղ կբերի»։ Գիտե շատ անգամ մենք սերմը վերցնում ենք մեր ձերքերի մեջ, ես ուզում եմ մի հատ պատկերավոր բան պատկերացնենք։ Եթե սա իմ ձերքի մեջ է, նա մնում է նույնը, սերմը մնում է սերմ։ Եթե ես իրան դնեմ դարակի մեջ, նորից ինքը մնում է սեր։ Եթե ես դրան պարկի մեջ դնեմ, նորից մնում է սեր։ Հատիկը ծորենին մնում է նույն հատիկը, բայց եթե ես իրան դնեմ հողի մեջ, ինքը դառնում է արտ, ինքը դառնում է դաշտ։ Դրա համար թշնամին շատ անգամ ասում է. «Դա թող մնա քո գրպանի մեջ»։ Գիտես, գումարը, երբ որ քո գրպանի մեջ է, նա գումար է։ Բայց երբ որ դա ցանում ես քո ընկերոջ մեջ, եւ հետաքրքիր է, որ Աստված մեզ ստեղծել է հողից, երբ որ դու քո ընկերոջը տեսնում ես որպես դաշտ եւ ցանում ես իր մեջ, ինքը դառնում է քո արտը, ինքը դառնում է քո օրհնության դաշտը։ Եվ գիտես, ով է օգտվում այդ դաշտից, կարաս ասես, քո ընկերը։ Չէ, դու։ Հետաքրքիր է, որ քո ընկերը դառնում է քո օրհնության աղբյուրը։ Ամեն ժողովուրդ։ Գիտես, շատ անգամ մենք ասում ենք, երբ որ մենք զոհաբերենք այս բանը, ինչ կունենանք։ Գիտես, մի մտածի, որ ես մի բան տամ, որ ունենամ։ Ես հաճախ սենց եմ ասում. «Կերակրի սովածին, որ սովածը կշտանա, հագցրու մերկին, որ մեկը մերկը հագնվի, զորացրու ընկածին, որ ընկածը բարձրանա»։ Երբ որ դու տենց ես անում, դու անում ես Աստծո պատվիրանը։ Արմենի տենորը կիսվում է, հետաքրի Արմենը զոհաբերության խոսքեր խոսում, և ես հայտնություն ստացա։ Հիսուսը, երբ որ աշակերտներին հավաքեց և ասեց, «Վերցեք ես հացը և կիսեք իրար մեջ»։ Ասեց, ամեն անգամ, երբ որ հացը կիսում ես քո ընկերոջդ հետ, դու մասնակից ես լինում իմ մարմնին։ Հետաքրիր, հացը քո ձեռքերի մեջ հասարակ հաց է, բայց հացը, երբ որ կիսում ես քո ընկերոջ հետ, դու մասնակից ես լինում Հիսուսի մարմնին։ Ամեն անգամ, երբ որ ես կիսում եմ իմ հացը իմ ընկերոջ հետ, ես ասում եմ, «Հիսուս, քո մարմինը թող շատանա, քո մարմինը թող մեծանա»։ Գիտես, հացը դարակում, որ պահում ես քեզ, շատ-շատ մի օր ու տեսեք, որ դուր ինքը բորբոսում է, բայց երբ որ կիսում ես քո ընկերոջ հետ, դա դառնում է մի մարմին, և Հիսուս ասեց, «Ամեն անգամ, երբ որ կիսում ես հացը քո ընկերոջ հետ, իմ հիշատ, դու հիշատ, իմ ամեն անգամ ուտելով հիշատակա, որ ես մահացել եմ իմ ժողովրդի համար»։ Դրա համար այսօր ես քաջալերում եմ քեզ, Աստծո ժողովուրդ, որ այսօր քո սերմը տեղափոխես գերբնական դաշտ, ոչ թե բնական դաշտ։ Ամեն անգամ, երբ որ դու հողի մեջ ցանում ես այդ սերմը, այդ գումարը, իմացի, որ Աստված բազմացնում է և շատացնում է։ Ամեն Աստծո ժողովուրդ, եկեք կանգնենք, հավաքենք մեր զոհաբերությունը։ Եվ թող Աստված վերառնի ձեզանից ամեն հոգս, ամեն մտահոգություն։ Հավատքով ցանիր, և Աստված պատասխանելու է քո հավատքին։
հոգի հեղդի հեղդի բարեկամ էլ եվ ընկեր քո հպման կարիքն ուներ
Եվ կյանքի խոսքով մեր սրտերը փոխի Սուր հոգի Տիրոջ զորավոր հոգի, եկ քո սուրբ ներկայությամբ և հայտնիր փառքը կենդանի Աստծո։ Թող փառքի զորությունը այսօր մեզ ծածկի, թող կյանքի գետը քո հոսի, թող ճշմարտությունը Տեր մեր մեջ տիրի, ու թող քո փառքի զորությունը ամենքը տեսնել Տեր, և կերպարանափոխվենք նմանվելու քեզ Հայրս։ Սուր ներկայությամբ հայտնի Փառքը կենդանի Աստծո Տիրոջ զորավոր հոգի Եկո սուր ներկայությամբ հայտնի Փառքը կենդանի Աստծո Փառքի զորությունը մեզ ծածկի, թող կյանքի քո գետը հոսի, թող ճշմարտությունդ մեր մեջ տիրի, թող Փառքի զորությունը, թող Փառքի զորությունը Տիրոջ զորավոր հոգի, Եկո սուրբ ներկայությամբ հայտնի, Փառքը կենդանի Աստծո։ Տիրոջ զորավոր հոգի, Եկո սուրբ Bye.
պարքից զորությունը մեզ ածկի, թոքյանքի քո գետը հոսի, թող ճշմարտ ու ձյունդ մեր մեջնի, թող պարքից զորությունը, թող պարքից զորությունը գա, թող պարքից զորությունը մեզ ածկի, թող կյանքի կոգետը հոսի, թող ճշմարտ ու ձյունդ մեր մեջնի, թող պարքից զորությունը մեր մեջնի, թող պարքից զորությունը գա, թող պարքից զորությունը սարշավի, թող պարքից զորությունը գա. Քեզանից իր բաժինը առնի Տեր, աղոթում եմ, որ ամեն կապանք ընկնի Տեր, ամեն որոգայ չհաջողվի, աղոթում եմ Տեր, որ կհոգով հպվես, ամեն գերի գնացած մտքի, ամեն քարացած սրտի Տեր, Հիսուսի զորավոր ամնոց Տեր, թող այսօր փոխվի մեր կյանքերը հիմնովին, քո սուրբ ներկայության մեջ և քո զորավոր հպումով, մենք հանձնվում ենք քեզ, քո սուրբ ձեռքերի մեջ հանձնվում ենք Այր, դու մեր Աստվածն ես, որին մենք վստահում ենք ամբողջությամբ, և մեր կյանքերը քո ձեռքերի մեջ ենք հանձնում, անունդ փառավորվի, անունդ մեծարվի, որ արժանի ես, Հայր, որդի և Սուրբ Հոգի, ամեն, հարդ Տիրոջ, հարդ Աստված. Հարդ Աստված, կարող եք նստել Տիրոջ ներկայության մեջ, ես նորից ուրախ եմ, որ ձեր մեջ եմ, ուրախ եմ, որ ունեմ լավ ընկեր, որի հետ կարողանում ենք Տիրոջը պաշտել, կարևոր է, Աստծո խոսքն ասում է, նրանք են իմ ընկերները, ովքեր վախենում են Աստծուց, ամեն, հարկ ասում, ձեզ համար եկեղեցի, այսօր, հենց այսօրվա համար իմ սրտում խոսքը խոսելու, մեզ մոտ
խոսեցինք մի փոքր իրար հետ գիսվեցինք եւ հավատում եմ որ Աստված հաջողեց շատերի սրտում ինչ որտեղ կարևորելու Սուրբ Հոգու Տերը մեր կյանքում Ես երբ որ նայում եմ ինքս իմ կյանքին, ես պատմություններ շատ չեմ կարդացել, բայց հիմա սկսել եմ ավելի շատ կարդալ։ Կարդալ եկեղեցու պատմություն, կարդալ հայ ժողովրդի պատմություն։ Բայց ես հիմա ավելի ուշադրություն դարձնում եմ իմ կյանքի պատմությանը։ Քո կյանքի պատմությունը քո համար ամենառեալն է։ Որովհետև Աստծո խոսքն ասում է, ով գիտի մարդու բաները, եթե ոչ մարդու հոգին, որ իր ներսում։ Հիշիր քո պատմությունը, քո անցած կյանքը և թերթիր այն ու զուգահեռներ անցկացրու այսօրվա մեջ, ինչ որ բան փոխվել է։ Կարելի է ասել, որ դու քո կյանքի մեծ մասը զուր ես ապրել։ Ապրել ես անիմաստ, ապրել ես առանց Աստծո։ Ուզում եմ հիշես, ինչքան նպատակներ ես ունեցել, դրանցից որ մեկն ես իրականացրել։ Քանիսը։ Մենք, որ նոր ապաշխարել էինք, ես 6 տարեկանից հոգեկալիստական եկեղեցում եմ եղել այնտեղ Սուրբ Հոգով մկրտվել և Հետո ամբողջ ընտանիքս երբ որ թողեց, ես նույնպես եկեղեցին թողեցի և 16 տարեկանից վերջում ապաշխարեցի Չարենցավանի երկերքոց եկեղեցում։ Եվ երբ որ ապաշխարեցի, ես այնքան խոստումներ էի տալիս Աստծուն, որովհետև իմ սրտում Աստծո սերը այնքան մեծ էր, ասում էի, այս պիտի անեմ, այն պիտի անեմ, հիշիր, դու ինչ ես խոստվել տիրոջ։ Տեր, ես քո համար այստեղ պիտի գնամ, այսպես պիտի անեմ և այնպես պիտի անեմ, լսիր, որն ես արել։ Այդքան դու քո մտքում հիմա, որ քո պատմության էջերը թերթում ես, դրանք բավականին շատ է, որն ես իրականացրել։ Եվ այսօր ես այստեղ չեմ, որ ինչ-որ մեկին դատեմ, ես այսօր այստեղ եմ տիրոջ անունով, որ ինչ-որ մեկին օգնեմ։ Օգնեմ որպես Աստծո մի անպիտան ծառ։ Տիրոջ խոսքը այսպես է ասում, որ եթե մեկը իր համար վկայում է, թող այսպես վկայի։ Հիսուսն ասում է, եթե մեկը կարծում է, որ շատ բան է արել, թող այսպես ասի, ես տիրոջ անպիտան ծառ։ Սա շատ կարևոր է, որ մենք հասկանանք։ Եվ մեր կյանքի պատմության էջերը, երբ որ մենք թերթում ենք, մի պահ նկատում ենք, որ ժամանակ կար, որ մեր կյանքում հենց այնպես անցել են, թեկուզ և մենք քրիստոնյա ենք եղել։ Թեկուզ և մենք ծառայել ենք Աստծուն, բայց մի ժամանակահատված, որ ուղղակի տրվել ենք մեր ցանկություններին, մեր նպատակներին, և ոչ թե Աստծու, և այդ ժամանակը կարծես թե մեր քրիստոնեական կյանքից կտրվել և դուրս է գցվել։ Բայց ասեմ ձեզ, ամեն բան մեր կյանքում ծառայում է օրինակի համար։ Եվ ես նայում եմ եկեղեցու պատմությանը։ Եկեղեցու պատմությանը նայում եմ, աչկերս փակում եմ իմ սենյակում, ասում եմ, եթե ես Քրիստոսի վրա հիմնված մարդ չլինեի, ես չգիտեմ այս պատմությանը ինչպես կարձականքեի։ Միգուցե ես ասեի, որ քրիստոնեությունը այդքան էլ ճիշտ չի։ Միգուցե ես ասեի, ես ինչպես եմ վարվել շատերը։ Քրիստոնաները ինչպես են վարվել շատերի հետ, հենց քրիստոնյան քրիստոնյայի հետ։ Բայց շնորհակալ եմ Աստծուն, որ իմ սրտում Հիսուս Քրիստոս անունը ավելի մեծ է, քան այն պատմությունը, որ ես կարդում եմ։ Ուր եմ ուզում տանել ձեզ։ Ես մի փոքր նաև նայեցի Սամվել Նավոյանի գրքից, այնտեղ մի քանի պատմություններ ինձ շատ հետաքրքրեց նայելու։ Եկեղեցու պատմությունը մի պահ ունի, որ կոչվում է եկեղեցու խեղաթուրում։ Եկեղեցին ինքն իշխան է և եկեղեցին որոշում է, որ իր մտքից վարդապետություններ պիտի անորինի և այդ վարդապետություններով առաջնորդի ժողովուրդ։
Եվ այնքան բաներ նկատեցի, որ հասկացա, Տեր, դու մեզ ինչերից ես ազատել։ Եվ ես իմ ձեռքը բարձրացրեցի ու փառք տվեցի մեր առաջնորդների համար։ Ես քեզ այս խորհուրդը տալիս եմ։ Գիտեք, օրինակ մի այսպիսի վարդապետություն կար, ասում էր, որ Աստված մեզ այս կյանքը տվել է, որ մենք մեր մարմնավոր, մեր կյանքի բոլոր հաճույքները ինչքան հնարավոր է օգտագործենք, որ այս կյանքը ապրենք լիովին մեր հաճույքները իրականացնել։ Այդպես ես մի փոքր շեղված վարդապետության անուն տվեցի, բայց մենք ամենքս կարող ենք նայել, միթե մեր սրտերում սա չի արթնանում։ Չէ, Արմեն ախպեր, ես ինչ ես ասում, դրանք մեծ խմբավորումներ էին այն ժամանակ, իրանք իրանց վարդապետությունով ապրում էին, բայց ես ուզում եմ հարցնել, նրանք շատ էին, դու մենակ ես, բայց միթե քո մենության մեջ դու չես պատերազմում սրա հետ։ Միթե այս միտք անգամ չի գալի, ինչի ես կպել այս ամենին, թող գնա կյանքը վայելի, կեր ու խմի։ Բայց մենք ամեն անգամ հանդիպելով տիրոջ հոգու հետ հասկանում ենք, ճշմարտությունը սրանում չէ։ Եվ ես ուզում եմ խոսել հիմնական պատճառի մասին, ինչու եղավ այս խեղաթյուրումը եկեղեցում և ինչու է լինում շատերի կյանքում, անգամ քրիստոնյա կոչված ժողովուրդ, որ հանկարծ տեսնում ես, օրինակ ինչ եք մտածում, որ մեկ իր եկեղեցու անունը դրել է վերջին օրերի քրիստոնյաներ, սա նշանակում է, որ սրա մեջ ճշմարտություն կա, մեկը իր անունը դրել է Եհովայի վկա կոչված, սրա մեջ ճշմարտություն կա, սիրելիներ, եթե մեկ միակ պատճառը, որի համար Տիմոթեոսին, երբ որ Պողոս առաքյալը նամակ է գրում, ասում է, պահիր ողջամիտ խոսքը, Սուրբ Հոգով։ Հասկանում եք, որպես մարդ մենք ունակ չենք ողջամիտ խոսքը պահելու, բայց մեկը կա, որ ուղարկված է որպես խորհրդատու, որպես ճշմարտության հոգի, որով մենք կարող ենք ողջամիտ խոսքը, իրական ճշմարիտ խոսքը մեր կյանքում հստակ պահել և ինքներս դրա տակ ապրել։ Որովհետև ժամանակ առ ժամանակ մենք տեսնում ենք, որ Աստծո խոսքը մենք ավելի ցածրացրել ենք, քան մեզ, բայց Տիրոջ խոսքն ասում է ամեն անուն և ամեն ծունկ Հիսուս անունի առաջ պիտի խոնարհվի։ Ես սրան մեջ է ճշմարտությունը, եթե մարդը այս իրականությունը թողում է, մարդը դառնում է ինքնիշխան և ինքնակամ։ Ես միշտ, երբ որ կարոզում եմ ինքնական քրիստոնեության մասին, ես հասկանում եմ, մարդը արդեն ինքն իր մեջ մոլորվել է, էլ նրան կողքից օգնել մոլորվելու կարիք չկա։ Հասկանում եք ինչ եմ ասում Աստծո ժողովուրդ, և եկեք մի բանի ուշադրություն դարձնենք, Հայտնություն 3:22, ով որ ականջ ունի լսելու, թող լսի, թե ինչ է ասում հոգին եկեղեցիներին։ Այս մասին մենք շատ ենք լսել, բայց ես ուզում եմ այս մասին մի փոքր մանրանալ այստեղ։ Մենք շատ ենք լսում քարոզներ, հիմա դուք լսում եք Աստծո խոսքը, բայց հոգու ձայնը լսել սա ավելին է, քան ուղակի քարոզ լսել։ Դրա համար ասում է, ով որ ականջ ունի հոգևորը լսելու, նա թող լսի։ Ինչ է ասում հոգին եկեղեցիներին, այս եկեղեցուն հոգին նոր բան ունի ասելու։ Այս եկեղեցուն, գիտեք Շարենցավանի երկերքոց եկեղեցին ինչ որ մի ուղղություն ունի, այս եկեղեցուն Աստված ունի շոցություն է տվել, և հավատացեք, այն ալիքները, որ գալիս են այս եկեղեցու վրա, ոչ ոք չգիտի, բայց հոգին գիտի, և ձեզ այնպես շինել, այնպես կառուցել, որ ալիքները չկարողանան ձեզ խանգարել, գնալու առաջ, գնալու փարքից դեպի փարք, և զորությունից զորություն։ Դրա համար լսեք, ով որ ականջ ունի լսելու, թող լսի, թե ինչ է ասում հոգին եկեղեցիների։ Գիտեք, շատ ժամանակ քարոզում ենք, մենք ծառայում ենք Աստծո ժողովուրդ, ու երբ որ իջնում ենք բեմից, ինչ որ մեկը մոտենում է մեզ ասելու, Արմեն եղբայր, երբ որ դու խոսում ես իր Սուրբ Հոգու մասին, Աստված քո նախադասությունը, որ դու կիսատ էիր թողել, իմ հոգու շարունակեց։ Ես հասկանում եմ, մարդը լսում է հոգու խոսքը, մարդը ուղղակի քարոզ չի լսում,
Գիտեք իմ հովիվը, նա շատ ոծված խոսք ունի, նա շատ իմաստուն մարդ է, ես օրհնում եմ ասում նրա համար, բայց ուզում եմ մի բան լսեք, պարտադիր, իմ հովիվը ամեն անգամ, երբ որ բարձրանում է բեմ և վերջացնում է խոսքի ծառայությունը, ու ժողովուրդը ծափահարում են գնալու իրենց տները, նա ասում է, ես աղոթում եմ, որ սա հերթական ծափահարությունը չլինի, այլ կյանքեր փոխվի, այլ սրտեր փոխվի, այլ նպատակներ փոխվի, հասկանում եք ինչի մասին է խոսքը Աստծո ժողովուրդ, ուղղակի որպես խոսք, որպես քարոզ լսելուց այս դռնից դուրս եկանք, ամեն բան նույնն է, գիտեք իմ խոսքերը մի գուցե քո մեջ եռանդ առաջացնեն, մի գուցե չգիտեմ ինչ որ դու պոետիկ շատ ես լավ իրար հետ կառուցված, միացված մի քարոզ լսես, որ ասես վերջ ես գնում եմ և այսպես պիտի ապրեմ այսօրվանից հետո, բայց այս դռնից դուրս ընդամենը, և ամեն բան նույնն է, երեք այսօր թույլ տվեք հավիտյանը չասել, ամեն բան նույն է, բայց մեզ պետք է, որ մեր սրտի աչկերը լուսավորվի, որ մենք տեսնենք, Աստված դեղ դնի մեր աչկերին, որ մենք տեսնենք, Աստված բացի մեր ականջները, որ մենք լսենք, 51-րդ սաղմոսում և 81-րդ սաղմոսում հետարքիր արտահայտություններ կա, եթե լսեք, ես ձեզ կասեմ, որ ես Աստված եմ, շարունակության մեջ ասում եք, եթե ուշադիր լսեք, ես ձեզ կսովորեցնեմ, որ ես քո Աստվածն եմ, հավիտենական Աստված եմ ես, ուղղակի խոսք, ուղղակի երգ, սիրուներ, սենց բաներ ամեն տեղ անում, բայց մենք միթե չենք եկել հոգով լցվելու, դրա համար կարևոր է, որ մենք որպես հոգևոր մարդիկ աճենք հոգու մեջ և հասկանանք, մեզ պետք է կյանքը ապրել ոչ թե հավատացյալ, կյանքը ապրել հոգևոր մարդ, հոգևոր որպես, մարդ, որը հաղորդակցվում է Սուրբ Հոգու հետ, մարդ, որը ապրում է Սուրբ Հոգու հետ, այսօր այն մեր մոտ, որ խոսում է իմի հայտնություն եկավի մեջ, այնքան ուրախացան, մեր կյանքը Աստվածը, և մենք, երբ որ ուզում ենք առանց նրա կյանք ապրել, մենք կլինիկական մահ ենք տանում Աստծո ժողովուրդ։ Քո կյանքում լինում է, որ դու չհասկանաս, դու հոգևոր ես, թե հոգևոր չես։ Ու այսպես կլինիկական մահ տանելով մենք փորձում ենք քրիստոնեություն ապրել, բայց երբ որ կյանքը միշտ լցվում է, բայց երբ որ դու բաց ես միշտ կյանքի հոգու համար, ճշմարտության հոգու համար, որ դու միշտ բաց ես, այնտեղ մահ չկա, նրանից կյանք է հոսում քո մեջ, նրանից ճշմարտություն է հոսում քո մեջ, նրանից զորություն է հոսում քո մեջ, և դու ապրում ես այս կյանքը նրան փառավորելով և սիրտը ուրախ, թեկուզ և նեղությունների մեջ։ Արմեն ախպեր, ոնց որ շատ ես գրոնավորվում, թույլ տվեք շատ մտերմիկ ձևով այսօր անցնի այս մասը, մի գուցե և կրոնավորվում եմ, բայց համոզված ասում եմ, առանց հոգու ապրել տեղ չենք հասնի, նպատակին չենք հասնի Աստծո ժողովուրդ, ուզում եմ մի տեղ կարդալ և իրար հետ մի փոքր խորհենք այս մասերի վրա, առաջի կորինթացից 2:9-16-ը, այլ ինչպես գրված է, ինչ որ աչք չտեսավ և ականջ չլսեց և մարդի սիրտը չընկավ, այն պատրաստեց Աստված իրեն սիրողների համար, բայց մեզ հայտնեց Աստված իր հոգով, որովհետև հոգին ամեն բանները քննում է և Աստծո խորքերն է։ Գիտեք, մենք անգամ մեր խոստմունքներից տեղյակ չենք, օրինակ ուզում եմ հարց տալ, դու գիտես Աստված քեզ ինչ է պատրաստել քեզ համար, անկեղծ, դու կարող ես ինքդ քո մեջ մտածել, ինչ է պատրաստել Աստված քեզ համար, ու եթե դու սպասում ես, որ դու քո ֆիզիկական էությունով կարող ես այդ ամենը տեսնել, դու սխալվում ես,
Աստված հոգով հայտնում է քեզ այն, ինչ տալու է քեզ։ Աստված գիտեք շատ անգամ իմ սրտում այնպիսի բաներ է դրել։ Ես իմ հաջողությունները կյանքի քրիստոնեական ծառայողական կյանքի մեջ ինչքան հաջողություններ որ ունեմ, ես լսել եմ նրա ձայնը։ Ամբողջ պատճառը դրանում է, որ լսել եմ եւ հնազանդվել եմ նրան։ Գիտեք ինչքան պատճառ է եղել եկեղեցուց գնալու։ Քեզ էլ կլինի։ Ինչքան պատճառ է եղել ես եւ Ռուզանը, ես եւ Հովսեփը, ես եւ ինչ որ մեկը իրար հետ վիճեն կամ ինչ որ հարցի շուրջ կանգնենք, չհասկանանք իրար, ես այս ամենը պատճառներ են կացես, թե որ դու թողես եկեղեցին գնաս, բայց հանկարծ ոտքը դնում ես դուրս ու տիրոջ հոգին իմ նպատակները քո համար այսքանը չեն։ Ես քեզ համար ավելին ունեմ։ Ես քեզ համար ունեմ զորություն, ես քեզ համար ունեմ ապագա, ասոմա։ Բայց դու որոշում ես քո կամքը իրականացնես, ոչ թե իմ։ Դրա համար հասկանում եք, երբ որ մենք ապրում ենք քրիստոնեությունը ուղղակի, ոչ թե հիմնվելով տիրոջ ճշմարիտ խոսքի վրա, մենք մեր անհաջողությունների մեջ սկսում ենք բոլորին մեղադրել, բայց մեկը չկա, որ կանգնի ինձ ասի, լսիր, երբ որ ես աղոթք էի անում, դու ինչ էիր անում։ Երբ որ ես ծնկներիս վրա ծոմ էի պահում ու ծնկներիս վրա տիրոջ հոգին էի խնդրում, խնդրում էի, որ նա ինձ խոսք տար, դու ինչ էիր անում։ Գիտեք, ընդնեց լավ թազա կինո է եղել։ Դու գնում ես կինո նայելու, ինչ որ մեկ աղոթք է անում։ Չէ, Արմեն ախպեր, լավ կրոնավորվում ես, գիտեմ։ Բայց եթե սրա մեջ ճշմարտություն կա, կարծում եմ սրտումդ ամեն կա այս խոսքի։ Գիտեք, այս սերիալը սկսել է։ Երբ որ դու գնում ես սերիալ նայելու, ինչ որ մեկը բարեխոսում է տիրոջ։ Երբ որ դու գնում ես քո կամքը իրականացնելու, քո հաճույքները իրականացնելու, ինչ որ մեկը իր սենյակի դուռը, իր սենյակի դռան վրա զամոկ էլ չկա, բազկաթուրը հենում է մեր դռանը, ու երբ որ մեր տնեցիները անցնում են, տենում են, որ այդ դուռը հավասար է, որտեղ միշտ զազորով է, հենց տենում են հավասարը, իրանք հասկանում են, այդ սենյակ մտնել չի կարելի։ Չէ, ինձ չեմ գովում Աստծո ժողովուրդ։ Ես կարծում եմ, բոլորս այս կարիք ունենք մեր ներսի սենյակում սովորել Սուրբ Հոգուց։ Թույլ տվեք շարունակել, որովհետև մարդկանցից ով գիտի մարդի բաները, եթե ոչ մարդի հոգին, որ նրանում է։ Այնպես էլ Աստծո բաները ոչ ով չգիտե, եթե ոչ Աստծո հոգին։ Եթե մենք ուզում ենք Աստծո հոգուց, Աստծուց, թույլ տվեք այսպես ասեմ, Աստծուց մի բան իմանալ, մենք սա այս հնարավորությունն ունենք միայն Սուրբ Հոգու հետ և մեր ներսի սենյակում։ Ամեն անգամ, երբ որ դու գալիս ես այստեղից մի բան տանելու, ես օրհնում եմ քեզ, արի ու տար, արի քո հոգևոր պաշարը տար, բայց ես ուզում եմ ասել, դու այստեղ մի բան բերում ես։ Քո ներսի սենյակում քեզ տրվածը ոչ մի բանի հետ փոխարինելու չի։ Սա այն ճշմարտությունը և այն հայտնությունն է, որ Աստված տալիս է քեզ ապրելու կյանքը և եկեղեցում ինչ որ մեկին օգտակար լինել, ինչ որ մեկի կողքին էլ կանգնելու, Աստծո մարդ։ Մի քիչ շարունակենք և նորից հետ կգանք այս հարցին։ Եվ մենք ոչ թե այս աշխարհի հոգին առանք, այլ այն հոգին, որ Աստվածանից է, որ ճանաչենք այն բաները, որ Աստվածանից տրվեցավ մեզ, որն էլ խոսում ենք ոչ թե մարդկային իմաստության սովորած խոսքերով, այլ Սուրբ Հոգու սովորածներով, հոգևորները հոգևորների հետ համեմատվելով։ Կարելի է, ինչու չէ, ինչ որ բաներ էլ ինձանից սովորես, խնդիր չի, ես շատերից եմ սովորել, ես Արման աղբորից եմ սովորել, Ռուբի եղբորից եմ սովորել, շատերից եմ սովորել։ Ես Պետր ունեմ առանձին, որի մեջ գրում եմ այդ մարդկանց հայտնությունները, որ իմ սրտին կպնում է, և ժամանակ առ ժամանակ մի գուցե և իմ խոսքի ընթացքում ես այս ամենը օգտագործեմ, ինչ կլինի որ։ Բայց ես ուզում եմ ասել, դու Աստծուց հայտնություն ունես, որ Հիսուսը կենդանի Աստված է, թե դու լսել ես ինչ-որ մեկից։
Սուրբ Հոգին անձամբ քո սրտին ասել է, որ Հիսուս Քրիստոսը հավիտենական Տեր է եւ նա խաչվել է քեզ համար, թե դու դա լսել ես ինչ որ մեկից։ Հասկանում եք, որտեղ է կարևորությունը։ Այսպիսի մարդկանց արմատախիլ անել հնարավոր չէ։ 313 թվականին ռոմեական կայսրության 50%-ը քրիստոնյաներ էին։ Եվ ինչ կատարվեց։ Ինչ որ մեկը գրում է ռենեսանսը, թույլ տվեք, ես անունների շատ թույլ եմ։ Ասում է բռնադատ պետությունը, կայսրությունը չընկավ, որովհետև հարձակվեցին նրա վրա։ Նա ընկավ, որովհետև քրիստոնյաները քարոզում էին սեր, քարոզում էին խաղաղություն եւ զոհաբերություն։ Իսկ ո՞ր քրիստոնյաները։ Ովքեր չգիտեն այսօր եկեղեցի եթան թե չէ, ովքեր չգիտեն վերջի անգամ երբ են աղոթել թե չէ, չարում են ախպեր, շատ մանր բաներից ես խոսում, թույլ տվեք այսօր, այդ մանր բաներին մի փոքր կպնեն։ Բայց այն քրիստոնյաները, որոնք իրենց հոգում ունեն Աստծուց առած, որ Հիսուսը կենդանի Աստված է, եւ սա ուղղակի ոչ թե ինչ որ մեկից են լսել, այլ անձամբ Սուրբ Հոգու ներկայության մեջ նրանից առել են խոսքը, որովհետեւ Պետրոսին հարցրեց, ասեց Պետրոս, ես ո՞վ եմ։ Ասեց, դու ես Քրիստոսը, կենդանի Աստծո որդին։ Ասեց, պտտվեց, ես ո՞վ եմ, ձին չկա, ես ո՞վ եմ, ձին չկա։ Ինչ որ մեկ ասում է Մարգարես, ինչ որ մեկ ասում է Հովանես, ինչ որ մեկ ասում է Եղիանես, բայց Պետրոսը մենակ հոգուց բան առավ։ Ասեց Պետրոս, սա քեզ ոչ մի մարդ, ոչ աջուն, ոչ մարմին չհայտնեցին, սա քեզ հայտնեց իմ օր հոգի։ Եվ երբ որ ժամանակը եկավ, ինչ եկեղեցուց գնալու մասին է խոսքը, ասեց ինձ գլխի վրա, ես արժանի չեմ, ես պատրաստ եմ մեռնելու, բայց ինձ գլխի վրա խաչեք։ Աստծո հոգին քո մեջ այն զորությունն է, որը քեզ կտանի փառքից դեպի փառք եւ զորությունից զորություն։ Եսայա 63:10-11, դուք կկարդաք, ձեր մոտ նշեք, ես ուղղակի ուզում եմ այս մասը մի փոքր անցնեմ, եթե այս մասին չխոսամ, ինձ լավ չեմ զգալ։ Ասում է, խոսում են այն մասին, որ Տերը Իսրայելին անցկացրեց ջրերի մեջով, զորություններ ու նշաններ արեց, հետո ասում են, նրանք Սուրբ Հոգուն վշտացրեցին եւ կարծես թե դարձան իրար թշնամին։ Շարունակության մեջ ասում է, նրանք հիշում էին եւ ասում են, ուր են այն օրերը, որ Տերը կարմիր ծովի ջրերը բացեց, որ Տերը մեր առաջ հրաշքներ արեց, անգամ ժառի ջուրը բխեց, որ մեր թշնամիներին թողեց կարմիր ծովի մեջ, ուր են այն օրերը, որ Տերը մեր առաջինից ցերեկը ամպիսունով, գիշերը կրակիսունով գնում էին։ Լինում է, որ դու քո հին օրերից այսպիսի հիշողություններ ունենաս, այն մեր եկեղեցի, ախ այդ ինչ լավ էր, ախ այդ ինչ օրտնված օրեր էինք անցկացնում։ Մեր մոտ այդպիսի հիշողություններ լինում են, նստում ենք, ասում ենք, հիշում ես աղոթքի ժամանակ ինչ հրաշքներ էր կատարվում, մարդիկ ապաշխարում էին, ուղակի գալիս էին եկեղեցի, մտնում էին, միգուցե խոսքել չլսեին, հենց փառավանության ժամանակ մարդիկ ընկնում էին երեսի վրա ու ապաշխարում էին։ Ես ուզում եմ հարցնել, ինչ է պատահել Սուրբ Հոգու հետ։ Սուրբ Հոգու հետ ինչ-որ բան է պատահել Աստծո ժողով։ Ոչ, նա նույնն է, երեկ, այսօր եւ հավիտյան նա նույնն է, նրան խնդրողներ եւ կանչողները նույնը չէ։ Այն ժամանակ, որ միամից սրտով եւ ամբողջական նվիրվածությամբ մենք առավոտից իրիկուն անցկացնում էինք եկեղեցում, թեկուզ եւ պատանիներ էինք, բայց անցկացնում էինք աղոթքի մեջ, ով էր քնում միջև ժամին։ Առավոտը ժամ 6-ին երիտասարդներով հասնում էինք, պատճառներ դրել էինք, յանի որ վազում ենք, հասնում էինք եկեղեցի, աղոթք էինք անում, նոր գնում էինք աշխատանքի։
չէ, հիմա մեծացել ենք։ Եվ հիշում էին այդ օրերը եւ Երանի տանը, թե Սուրբ Հոգին ինչեր էր անում։ Բայց ուզում եմ ասել քեզ, Սուրբ Հոգին նույնն է, նրան տրվողն է մենք։ Եվ երբ որ մենք որոշում ենք մեր կյանքը տալ Աստծո ձեռքերի մեջ, մենք մի բան հստակ պիտի հասկանանք. Մենք դառնում ենք նրա տաճարը։ Ես այս մասին մի անգամ խոսել եմ կոնկրետ հենց այն մասին, թե տաճարը ինչ գործ ունի անելու և որն է տաճարի դերը հասարակության մեջ։ Բայց այսօր ուզում եմ ասել, նրանք, ովքեր լսում են Հոգու ձայնը և հնազանդվում, նրանք են տաճար։ Տեսել եք տաճարը ասի, ես հետ ունեմ։ Տեսել եք տաճարը, այն ներսի տերը, որ աղակում է ինչ-որ բան անելու, տաճարն ասի, չէ, ես այդպես չեմ անելու, ես թեքվում եմ այս հետ կանել։ Հասկանում եք տաճարի դերը, իրականացնել տիրոջ կանքը։ Եթե տաճարը փորձում է գնալ մի ճանապարհ, որ Տերը իրեն չի տանում, եթե տաճարը փորձում է օգտագործվել մի այլ Աստծո համար և ոչ թե նրա, նշանակում է, որ սա տաճար չէ, այստեղ ով ուզի, ինչ ուզի կարող է անել։ Բայց հիշեք, մենք Սուրբ Հոգու տաճար ենք և տիրոջ Սուրբ Հոգին բնակված է մեր ներսում։ Բայց մի մեծ տան մեջ ոչ միայն ոսկեղեն և արծաթեղեն անոթներ կան, այլ փայտե և հողե էլ կան, որոնք պատվի համար են, կան, որ անարգության համար են։ Եթե մեկը իրանձը մաքրի այդպիսիներից, նա պատվական անոթ կլինի, սրբված և տիրոջ օգտակար ամեն բարի գործերի համար պատրաստված։ Շատ անգամ ես լսում եմ այսպիսի արտահայտություն, կարևորը պարունակությունն է և ոչ թե բաժակ։ Բայց թույլ տվեք ինձ ասեմ, երբևիցե, երբ որ քո երեխան քեզանից ջուր ուզի, դու միթե ցեխոտ բաժակի մեջ ջուր կլցնես և կտաս նրա։ Ինչի ենք մենք մտածում, որ Աստված այսպես կարող է անել։ Սրանից առաջ, 2 Տիմոթեոս 2:20-21 ն էիք ավտում, սրանից առաջ խոսում է մարդկանց մասին, ովքեր մտքով և սրտով մոլորվել են, և ողջամիտ խոսքը չեն պահել։ Եվ դրա համար էլ Պողոս Առաքյալն ասում է, ով որ սրանցից մաքրվի, այսինքն այն մոլորությունից և ինքնակամությունից, և ինքնահորինած, ինքն իրեն հորինած վարդապետությունից, եթե մաքրվի, ես նրան պատրաստ եմ օգտագործելու։ Այսինքն ինչու՞մ է խնդիրը։ Երբ որ այս սրտում կան մեր նպատակները, Աստված այնտեղ չի կարողանում դնել իրեն։ Երբ որ դու քո կյանքից հեռացնես ամեն օտար նպատակ, Աստված քո կյանքում կբերի իր նպատակը։ Եվ երբ որ ժամանակ առ ժամանակ ասում են, այսպես մի ասեք Աստված ինձ օգտագործի, ես ասում եմ, իմ համար պատիվ է, որ Աստված ինձ օգտագործի։ Շատ ժամանակ լսում ենք այսպիսի արտահայտություններ, Աստված գործակցում է, այո, երբ որ ժամանակը կգա և նա կորոշի ինձ հետ գործակցել, սա նրա որոշումն ու նրա, հասկանում եք, նրա կամքն է, բայց այսօր, եթե ես ուղղակի մի կավե բաժակ եմ, ասեք բաժակը ինչ պիտի անի, բաժակի օգտագործման ձևը ինչն է, այնտեղ պիտի մի բան լսեմ և ինչ որ մեկի հյուրասիրեմ, և ես էլ ասում եմ Տեր, օգտագործիր ինձ, այնտեղ մի բան լցրու և հյուրասիրու ինչ-որ մեկի։ Թող ինչ-որ մեկը այս անոթից օգտվի, թող ինչ-որ մեկը այստեղ եղած ջրերից խմի և օրհնվի։ Բայց հասկանում եք, այնտեղ խոսքը շատ պարզ է, եթե մաքրեմ։ Սերներ, մենք ես ձեզ հաստատ ասում եմ, մենք ունակություն չունենք այս բաժակները մաքրելու, այս անոթները մաքրելու, բայց երբ որ մենք որոշում ենք կայացնում մաքրելու, Սուրբ Հոգին այնտեղ կանգնած է և նա պատրաստ է օգնելու քեզ, որ դու ամբողջովին սրբված և մաքրված պատրաստ լինես տիրոջ կողմից
օգտագործելու։ Արմեն ախպեր, ես ուղակի մի հատ փետից բաժակ եմ, ես էլ հողից, եթե այստեղ մեկը կա, որ իրեն ոսկ ու գավաթ է զգում, ես պատրաստ եմ ողջունելու նրան։ Համաձայն չեք ինձ հետ, բայց ես լավ լուր ունեմ, նա որ ջուրը գինի է դարձնում, նա որ քարից հաց է քամում, թույլ տվեք այսպես ասեմ, նա պատրաստ է փայտից ոսկի դարձնել և կավից արծաթ։ Նա ունի ունակությունը, միայն պետք է մեկը, որ խոնարհությամբ հանձնվի նրա ձեռքերի մեջ։ Եվ այն երգի պես ասի, արա այն ինչ ուզում ես, արա այն ինչ քո կամքն ու կյանքը։ Եվ գիտեք, մենք ինչքան որ տրված ենք, դա շատ ուժեղ ազդում է մեր ընտանիքի վրա։ Երեկ չէ, առաջի օրն էր, պատուհանից նայում էի դուրս ու տեսա իմ տղան մի հոգու խփումը։ Պատուհանը բացեցի, գոռացի, վազելով եկավ տուն, դուռը բացեց, հը պապ, ու ես հարցրի նրան, ինչի ես խփում, ասեց, երեկ էլ իրանք երեք հոգով հավաքվել էին, ինձ էին խփում։ Գիտեք, հենց գալիս է խորհուրդ տալու պահը, ես հիշում եմ, ես դեռ նոր ամուսնացել էի, իմ երեխաները շատ փոքր էին, ճանապարհ էի ընկել դեպի եկեղեցի և ճանապարհին աղոթում էի իմ ընտանիքի համար, և էլի տիրոջ հոգի, ինչի համար եմ սա պատմում, և Աստծո հոգին ինձ խոստմունք տվեց, եթե դու քո երեխաներին սովորեցնես իմ պատվիրանները, իմ պատվիրանները կպահեն նրանց, եթե դու նրանց սովորեցնես աշխարհի օրենքները, թող աշխարհի օրենքներն էլ պահեն նրանց։ Պատկերացնում եք Աստծո ժողովուրդ, ինչքան դու նվիրված և ընծայված ես Աստծուն, Աստված նաև այս նվիրվածությունը բերում է քո ընտանիքի մեջ։ Եվ գիտեք ինչքան կարևոր է բաց լինել Աստծո համար, լսել քո երեխաների համար, քո կնոջ համար, լսել քո ծառայության համար։ Եվ գիտեք, ամեն անգամ հիմա, երբ որ ես իմ երեխաների խորհուրդ պիտի տամ, սա կարծես ճակատանոց լինի ինձ համար, ես հիշում եմ ամեն անգամ, երբ որ իմ աղջկան խորհուրդ պիտի տամ, իմ տղայի խորհուրդ պիտի տամ, ես կարծես դա ճակատանոցը կապում եմ, նոր նստում նրանց հետ զրուցում և խոսում ու նրանց խորհուրդ տալիս։ Աստծո հոգին մեզ կարող է բացել բաներ, որ անգամ մեր մտքով չի կարող անցնել, Աստծո հոգին իրական է Աստծո ժողովուրդ։ Եվ ուզում եմ ասել, եթե մեկը չի որոշել Սուրբ Հոգու հետ ապրի, նա ապագա չունի, չէ որ նա է մեր փրկության կնիքը և երաշխավորը, չէ որ նա է, չէ որ նա է ճանապարհը, ճշմարտությունը և կյանքը, չէ որ նա է։ Եվ եթե մենք ուզում ենք առանց մեր իրական նավիգատրի ճանապարհ գնալ, ով է ասել, որ դու կարող ես անցնել այդ ճանապարհը։ Եթե դու կարող ես անցնելու, Հիսուսը չէր ասի, լավ է, որ ես գնամ, որ կուղարկեմ Մխիթարիչը, որովհետև շատ ժամանակ դու մենակ նստած ես քո տրկության մեջ, ու անգամ քո քույր եղբայրները գալիս են քեզ մխիթարելու, բայց նրանք չեն կարող քեզ մխիթարել, բայց Մխիթարիչը որ գա, Մխիթարիչը, որ գա, դու քո ներսի սենյակում ընդունես նրան, նա կարող է մխիթարել ու զորացնել քո սիրտը։ Եվ գիտեք Պենտեկոստեի մեծությունը ինչու՞մ էր, որ Սուրբ Հոգին եկել է և զորացրել է նրանց, ոչ թե միայն իրենց համար, Սուրբ Հոգին եկել զորացրել է նրանց, որ բխի նրանցից, և ասում են նրանք զորացան վկայելու, նրանք զորացան վկայելու և հասկացել, հենց այս վկայության մեջ է, որ դու կարողանում ես բխես և ցույց տաս, որ Աստված կենդանի է։ Հովանես ավետարանի մեջ մի խոսքը, երեկ չէ առաջ օրը կարդացի, հավատացեք մի 10 րոպե ապշած նայել եմ գրքին, ասում են, նրանք, ովքեր ընդունում են Քրիստոսի վկայությունը, նրանք կնքում են, որ Աստված կենդանի է։ Եթե դու
տիրոջ հոգով ընդունում ես այս վկայությունը, այս կնիքը քո համար այնքան հաստատ է, որ դու արդեն սկսում ես ինչ-որ մեկին խոսել այդ մասին, որովհետև դու ինքդ արդեն համոզված ես դրան։ Ամեն։ Ամեն։ Փառք տիրոջը։ Թող այս խոսքերը մեր սրտում իրական տեղ գտնեն։ Առանց Սուրբ Հոգու ապագա չկա։ Կարող ես կողքինիդ ասել, առանց Սուրբ Հոգու ապագա չկա։ Առանց Սուրբ Հոգու դու չես կարող ողջամիտ խոսքը պահել։ Սա իրական է, սա ճշմարիտ է, սա օգնող է Աստծո ժողովուրդ։ Եվ ես ասում եմ անկեղծ, չարժի ուղղակի հավատացյալ ապրել, արժի հոգևոր մարդ դառնալ և լսել Աստծուց և տալ ինչ որ մեկին։ Ամեն։ Փառք Տիրոջը, կանգնենք և աղոթենք Տիրոջը։ Շնորհակալ ենք քեզանից, Հայր մեր։ Մեր սրտերը բորբոքված են քո սիրո պատճառով, քո հպման պատճառով Տեր։ Այսօր աղոթում եմ, որ ամեն նրանք, ովքեր քո խոսքին այո և ամեն ասեցին, նրանց կյանքը փոխվի, Տեր Աստված։ Աղոթում եմ, որ նրանք ամենքը գնան զորությունից զորություն և փառքից դեպի փառք, ու նրանք ավելի ճանաչելով քեզ իրենց կյանքը շինեն Քրիստոս հիմքի վրա, Տեր։ Աղոթում եմ, Տեր, որ ամենքս, որ այս խոսքը ընդունել ենք մեր սրտի մեջ, տեղ դնես մեր աչքերին, որ մենք տեսնենք, բացես մեր ականջները, որ մենք քո հոգու ձայնը լսենք, որ մենք այս կյանքը ապրենք որպես հոգևոր մարդիկ, որոնք լսում, հասկանում են։ Եվ նաև հասկանանք, որ ով որ պարծենում է, թող սրանով պարծենա, որ ճանաչում և հասկանում է Տիրոջը։ Ով որ պարծենում է, թող միայն սրանով պարծենա, որ գիտի Տիրոջ սիրտը։ Քո խոսքն ասում է, սա է իմ աստության ճոխությունը, որ մարդը հասկանա հոր և որդու խորհուրդը։ Տեր, Սուրբ Հոգի, մենք գիտենք, որ առանց քեզ սա անհնար է մեզ համար։ Մենք չենք կարող, մենք չունենք այդ ընդունակությունները։ Դրա համար մեր ձեռքերը մեկնած դեպի քեզ հանձնվում ենք քեզ։ Քո սուրբ և հավատարիմ ձեռքերի մեջ, Տեր, ու խնդրում ենք նրանք, ովքեր տկարացել են մտքով և սրտով, զորացնես իմ Հայր, Հիսուսի զորավորը։ Նրանք, ովքեր իրենց կյանքում բեռնվել են իրենց նպատակներով, թոթափես նրանց, օգնես նրանց ազատվելու իրենց նպատակներից և քո նպատակները, Տեր, իրականացնես նրանց կյանքերի մեջ ու նրանց ընտանիքների մեջ։ Հայր, աղոթում եմ, որ այս եկեղեցու ճակատագիրը քո Սուրբ Հոգի, քո ձեռքերով նորոգես, Տեր Աստված։ Աղոթում եմ, Հայր, որ օրհնես և զորացնես, և այնքան լցվի քո անձրևներն ու քո ջրերը, քո գետերը այս եկեղեցու մեջ, որ այստեղից դուրս կան և տարածվեն, Տեր, քո Սուրբ ջրերը, Հայր Աստված։ Թող անունդ փառավորվի, թող Սուրբ անունդ մեծարվի այս եկեղեցու մեջ, Տեր։ Մենք քո կարիքն ունենք և ուզում ենք ապրել այս կյանքը միայն քեզ համար, միայն քո փառքի համար։ Շնորհակալ ենք, Հայր Աստված։ Կգաս և կհայտնես մեզ խորհուրդները քո խոսքի, քո մի խոսքը, որ բացում ես, ավելի է քան ոսկի, քո խոսքում ուրախություն կա,
ամեն մի մտքից վեր քո խոսքի մեջ զորություն կա կատարյալ անհուս է դու կգաս եր կհայտնես մեզ խորուրդ տերը քո խոսքի քո մի խոսքը որ բացում ես ավելի է քան ոսկի քո խոսքում ուրախություն կա ամեն մի մտքից վեր քո խոսքի մեջ զորություն կա կատարյալ անհուս է երանին լան ում ընտրում ես այն մարդուն ում հավանում ես դու գալիս նրան պատում ես փողորմության քո մեջ երանին լան ում կանչում ես այն մարդուն ում վստահում ես դու գալիս նրան օրդում ես փողորմության քո մեջ դու կգաս եր կհայտնես մեզ խորուրդները քո խոսքի քո մի խոսքը որ բացում ես ավելի է քան ոսկի ես գիտեմ ճշմարտությունը քո խոսքելու սաղորեն դու ես կյանքն ու հարությունը իմ աստված ու իմ տեր երանին լան ում ընտրում ես այն մարդուն ում հավանում ես դու գալիս նրան պատում ես փողորմության քո մեջ երանին լան ում կանչում ես այն մարդուն դու գալիս նրան օրդում ես փողորմության քո մեջ երանին լան ում ընտրում ես այն մարդուն ում հավանում ես դու գալիս նրան պատում ես փողորմության քո մեջ երանին լան ում ընտրում ես այն մարդուն ում վստահում ես դու գալիս նրան օրդում ես փողորմության քո մեջ դու գալիս նրան օրդում ես փողորմության քո մեջ դու գալիս նրան օրդում ես փողորմության քո մեջ Քեզ Տեր, շնորհակալ ենք քեզանից, դու ես մեզ համար հոգ տանում Տեր, և ես հավատում եմ քո խոսքին Տեր, քո խոսքն ասում է ինձ ձեռքը չի կարճացել օգնելու, և քո ձեռքը նույն զորավորն է, որ կարմիր ծովի ջրերը բացեց, նույն զորավորն է, որ Եգիպտոսից փրկեց, դրա համար մենք մեր խնդիրները բերում ենք քո առաջ Տեր Աստված, ամեն հոգ սորում ենք Հայր, խնդրում ենք, որ դու հոգաս մեզ Տեր, և մենք ուզում ենք, որ դու հոգաս, որովհետև նպատակ ենք վերցրել ծառայելու քեզ Տեր, մենք մի նպատակ ունենք այս կյանքում, փառավորելու քո Սուրբ Անունը, դրա համար աղոթում եմ Տեր, և խնդրում, ովքեր որ մարմնով տկար են, զորացնես քեզ ծառայելու համար, ովքեր որ խնդիրների ու ծանրության մեջ են Տեր, թոթափես նրանց քեզ ծառայելու համար, Հայր Աստված, աղոթում եմ նրանք Տեր, ովքեր ֆինանսական գերության մեջ են, շուտով Տեր այդ կապանքները լուծես, որ նրանք պետք են քեզ ծառայելու համար, Տեր Հիսուս, աղոթում եմ ամեն մարդկանց համար Տեր, ում որ սատանան զրկանք և նեղություն է տվել Տեր, որ դու այդ ամեն կապանքները կոտրես քեզ ծառայելու համար, Տեր Հիսուս, շնորհակալ ենք քեզանից, դու ես մեր կենդանի Աստվածը, և մեր հույսը քեզ վրա է,
եւ մենք ամոթող չենք մնա եւ թող Աստծո ժողովուրդ ասի ամեն ամեն